Ես Արման Գրիգորյանն եմ, 24 տարեկան եմ, Բյուրեղավան քաղաքից եմ։ Փոքր տարեկից սպորտսմեն եմ եղել եւ երազում եմ դառնալ աշխարհի չեմպիոն, զբաղվել եմ ջուդո մարզաձևով, միջազգային մրցումներում գրավել եմ 2-րդ-3-րդ տեղը Հայաստանում, սամբոյից էլ եւ ջուդոյից էլ առաջին տեղ մի քանի անգամ։ Բայց բանակից զորացրվելուց հետո որոշեցի չշարունակել։ Որոշում եմ մասնագիտություն ընտրել։ Իմ հարցը ինձ առաջարկեց, որ մատնահանդարում սովորեմ, ես ուզում էի Վարշավայում սովորել կանացի, ասաց, որ կանացի Վարշավայում շատ կան, դու բեր ես քեզ սովորացնեմ մատնահանդարում, տղա մատնահանդար չկա Հայաստանում, դու կլինես առաջինը, և քեզ կճանաչեն, իսկ լավ գործանես, լավ հաջողություններ կունենաս։ Ես էլ չմերժեցի, ասեցի փորձեմ, լապշե գաղափար չունեի, ինչ է մատնահարդարում է, փորձեցի և ընթացքում համոզվեցի, որ ստացվում է ինձ մոտ, կարողանում եմ։ Հաճախորդներին գրավում է, որ ես տղա եմ, ես նայում եմ ուրիշ աշկով, նրանք ուրիշ, նրանք գալիս են, լիովին ինձ վստահելով, ասում են, որ ինչը ձեզ դուր է գալի, որպես ձեր աշկով, դա էլ կատարեք։ Դժվարություն եղել է սկզբնական շրջանում, երբ որ ես կասկածում եմ ընտրեմ այս մասնագիտությունը, թե ոչ, ինչ կխոսան իմ մասին, ինչ կմտածեն կողքից, քանի որ դեռ չկա տղա մատնահարդար։ Ես ունեմ շատ ծանոթ մասնագետներ էլի, ու իրանք ինձ ասել են, որ իրանք հարցնում են, ինքը նորմալ է տղեն, թե ոչ, քանի որ չկա տղա մատնահարդար, ինքը որոշել են այս գործով զբաղվել։ Սկզբնական շրջանում, որ տեղափոխվեցի Երևան աշխատելու, այդտեղ էլ խոսակցություններ, կողքի կարծիքներ։ Իսկ արդեն ժամանակի ընթացքում ամեն ինչ հարթվել է։ Ինձանից հետո սկսեցին արդեն, եթե չեմ սխալվում, կա 3-4 մատնահարդարված ինձանից տղա, որպես շատ են հարցնում տղաները, որ ես սովորացնում եմ, թե չէ, ցանկանում են էլի նրանք սովորել։ Նույնը սպորտում եմ անել, եթե զբաղվում եմ ինչ-որ մասնագիտությամբ, փորձում եմ բարձրանալ, բարձունքի հասնել։ Նպատակներ կա, որ ես արդեն բացեմ իմ ստուդիան, վերապատրաստումներ, սովորումներ, բազային գործեր, բոլորը ինձ մոտ լինի։